դա սահմանադրությանը համապատասխան որոշում է։ Բայց հավատում եք, որ դեպի սահմանադրական դատարանը սահմանադրությունը։ Չեմ ուզում այս բանը, հավատում եմ, թե չէ ակն կարող եմ այդպես որոշում, ուզում եմ հավատալ։ Հավատը շատ նեղ անձնական երևույթ է, յուրաքանչյուր անձի հավատում իրավատի շատ է, բայց ակնկալիքը կարծես շատ ավելի էստիստային բառ է, ակնկալիքներ ունենք, կտեսնենք որքան դրանք ապացուցում են։